News Travel-ը ներկայացնում է։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, եթերում Tatyan's Travel հեռուստաշոուն է եւ ինչպես յուրաքանչյուր շաբաթ, այս շաբաթ նույնպես եթերում ենք հետաքրքիր առաջարկներով արցակուրտների վերաբերյալ։ Եթե դուք ցանկանում եք ձեր արցակուրտները անցկացնել անմոռանալի, հարմարավետ եւ լավագույն արժեքներով, շտապեք դիմել Tatyan's Travel տուրիստական ընկերությունը, որ արդեն տարիներ շարունակ շուկայում է եւ առաջարկում է իր ծառայությունները լավագույն պայմաններով։ Սիրելի հեռուստադիտողներ, այս շաբաթվա հաղորդման ընթացքում մի քանի հետաքրքիր թեմայի շուրջ ենք ուզում ուշադրությունը ձեր գրավել, մասնավորապես Եվրոպայի մասին տուրերից ենք խոսելու, շեշտելով Մադրիդը, ինչպես նաև շատ հետաքրքիր ուղևորություն կա դեպի Կուբա, նաև կխոսենք Thanksgiving-ին նվիրված նավագնացության մասին այս տարվա եւ հանիմուն մեկնողների համար նույնպես հետաքրքիր առաջարկներ կան։ Շատ շուտով ինձ կմիանա նաև Ռուբինա Սարգսյանը եւ մենք միասին զրուցելու ենք այդ բոլոր թեմաների շուրջ, մնացեք մեզ հետ։ Եթե ցանկանում եք ճամփորդել, հիշեք Tatyan Travel-ին։ Եթե ճամփորդում եք մենակ, զույգով կամ ընտանիքով, եւ անգամ եթե ճամփորդում եք գործի վերումով, մենք կարող ենք ձեզ ներկայացնել ամենագեղեցիկ եւ ամենահաճելի վայրերը ձեր ճամփորդության համար։ Tatyan Travel-ում մեր լավատեղյակ մասնագետները ուրախությամբ կարող են պատասխանել ձեր բոլոր հարցերին ծովային ճամփորդության, հյուրանոցների, ինչպես նաեւ օդանավային թռիչքների կապակցությամբ։ Մենք գտնվում ենք Glendale-ի կենտրոնում։ Զանգահարեք մեզ 818-550-8790 համարով։ Tatyan Travel, մենք ձեզ հետ ենք յուրաքանչյուր քայլափոխում։ Տենցիելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Tatyan's Travel հեռուստաշոուն, ես եւ Ռուբինա Սարգսյանը եթերում ենք։ Ողջույն Ռուբինա։ Ողջույն բոլորին։ Դե ինչ, ես արդեն մեր հեռուստադիտողներին պատմեցի մի փոքր, թե ինչի մասին ենք այսօր զրուցելու եւ նշել եմ, որ Եվրոպայից ենք սկսելու, նշելով մասնավորապես Մադրիդը, եվրոպական ամենաչքնաղ քաղաքներից մեկը։ Ինչա սպասում։ Այո։ Երբ են օրերը։ Հունիս ամսին ունենք մեր խմբային շրջապտույտը դեպի Ֆրանսիա եւ Իսպանիա, անշուշտ սկսում է Փարիսից մեր շրջապտույտը, այցելելու ենք Նանս եւ գնալու ենք Բորդո, այդ ամենը բասերով ալինելու, անցնում ենք դեպի Իսպանիա, Սան Սեբաստիան, Սալամանկա եւ ավարտվում է Մադրիդում։ Այո։ Ինչպես գիտես, Մադրիդը իր շքեղությունը, իր հին այդ Չենքերը, պատմությունը բավականի շատ կոլորիտով քաղաք է, այո, իսկապես, թե պատմությունով եւ թե ժողովրդի տեսանկյունից, նրանց տակարյունությունը, նրանց հյուրասիրությունը եւ հետաքրքիր ճաշեղենը, ուտեսները, դա արիթա դալի բացի որ իրանք այցելեն եւ տեսնեն մեծ արժան վայր, այլ ծանոթանան other culture-ի հետ, թե ինչպես են այնտեղ եւ բավականին ես կարող եմ ասեմ իրանց culture մեծ մոտիկա, ինչպես ընտանեկան այդ իրանք կապակցություն ունեն իրանք ուտելիքներ, անշուշտ իրանք էլ սիրում են ուտեն, խմեն, եւ դրա համար հայերը ընդհանրապես սիրում են այդ կողի երկիները այցելեն։ Ունենք տեսանյութ Մադրիդից, միասին կտեսնենք եւ կվերադառնանք։
Եթե ցանկանում եք ճամփորդել, հիշեք Tatian Travel-ին։ Եթե ճամփորդում եք մենակ, զույգով կամ ընտանիքով, եւ անգամ եթե ճամփորդում եք գործի վերումով, մենք կարող ենք ձեզ ներկայացնել ամենագեղեցիկ եւ ամենահաճելի վայրերը ձեր ճամփորդության համար։ Tatian Travel-ում մեր լավատեղյակ մասնագետները ուրախությամբ կարող են պատասխանել ձեր բոլոր հարցերին ծովային ճամփորդության, հյուրանոցների, ինչպես նաեւ օթանավային թռիչքների կապակցությամբ։ Մենք գտնվում ենք Glendale-ի կենտրոնում։ Զանգահարեք մեզ 818-550-8790 համարով։ Tatian Travel, մենք ձեզ հետ ենք յուրաքանչյուր քայլափոխում։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես գիտեք, դեպի Ֆրանսիա եւ Իսպանիա սա միակ խմբային ուղևորությունը չէ 2017 թվականի, որ Tatian Travel-ը նախաձեռնել է, կան նաեւ շատ ու շատ էլի հետաքրքիր առաջարկներ, եւ հիմա առաջարկում եմ միասին պարզենք, թե էլ ուր կարելի է մեկնել, որովհետեւ մարդիկ կան, որ արդեն Ֆրանսիայում եւ Իսպանիայում շատ են եղել, գուցե ուրիշ ինչ առաջարկներ կան։ Եթե Եվրոպային ցանկանում հուլիս ամսին ունենք Իտալիա եւ Հունաստան, հետո օգոստոսին ունենք մեր տարեկան շրջային նավային շրջապատույտը դեպի Ալասկա, սեպտեմբերին Չինաստան եւ Ճապոնիա ունենք, ու հոկտեմբերին ունենք բավականին շատ ցենտ շրջապատույտ դեպի Քյուբա։ Այս շրջապատույտը նվիրված է Արարատ Հոմետմեն, Արարատ Գլենդելի, Արարատ մասնաճյուղին, իրանց համար fundraising ենք անում, այնպես որ արդեն շատ սահմանափակ տեղեր ունենք, նոր թռիչքներ Լոս Անջելեսից դեպի Հավանա, ուղակի Alaska Airlines-ով գնում ենք Հավանա, Սիենֆուեգո եւ Տրինիդադ, 7 գիշեր ընդեղ ենք լինելու։ Բոլոր շրջապատույտները օրը 2 անգամ սնունդ այս թուրի մեջ ներառյալ է, այնպես որ բացի որ դուք կարող եք գաք եւ այցելեք նոր երկիր տեսնեք, ձեր մասնակցությամբ նաեւ օգուտ եք դառնում մեր հայ երիտասարդության այդ միությունին, որը իրանք օգտվում են գրթել եւ տարբեր ձեւի ակտիվիտներ կազմակերպել մեր երիտասարդների համար, այո։ Եվ ինչպես գիտեք, հենց Արարատ միության անդամները այնքան իրանք ընկերասեր են, այնքան հայասեր են, որ նրանց մտնոլորտում, նրանց միջավայրում արցակուրտ անցկացնելը կամ վերցնել նաև երեխաներին եւ նրանց միջավայրում անցկացնել արցակուրտը այնքան ոչ միայն հանգստացնող կլինի, այլ նաեւ հայկական կլինի, հայեցի կլինի, նման մեծ հայկական խմբով Կուբա դեպի ուղևորվելը շատ հիանալի առաջարկ է, եւ Կուբան Ռուբինա բազմիցս նշել է, որ հիմա լավագույն ժամանակն է այնտեղ այցելելու, որովհետև դեռ իր այդ ունիվերսալությունը դեռ ունի, այո, դեռ հատուկ հմայք ունի, որովհետև շատ բացահայտված չէ դեռևս։ Եվ վստահ եմ, որ դարիների ընթացքում այդ ամենը փոխվելու է եւ նույնը չլինի։ Ինքը անշուշտ ունի լավագույն ծովապները, բայց այս ճամփորդությունը որ գնենք միայն ծովափի համար չէ, այլ իղակի գնենք իրանց culture-ը, իրանց այդ history-ը, մշակույթի ծանոթանալ քաղաքային կյանքը, նույնպես տեսնել մարդկանց կենցաղը, որ շատ-շատ հետաքրքիր է նաև ոչ միայն հյուրանոցում անցկացնել արցակուրտը, այլ տեղի բնակչության կյանքին առօրյա ծանոթանալ, տեսնել թե նախ եւ առաջ համեմատականներ անցկացնել, եւ ես վստահ եմ աշխարհի որ կետն էլ գնան, հետո ասել են մենք ինչ լավ ենք ապրում Լոս Անջելեսում, բայց այնուամենայնիվ իհարկե ինչ խոսք, շատ կարևոր է, որ մարդ առնչվի այլ մշակույթների հետ եւ ծանոթանա, ավելի տեղեկացված լինի։ Անշուշտ, անշուշտ։ Ինչպես միշտ այս տարի նաեւ մենք ունենք մեր շրջապատ, նավային շրջապատույտը Thanksgiving-ին, որը Princess նավով է լինելու։ Անցյալ տարի Crown Princess-ով ենք գնացել, այս տարի Emerald-ն է լինելու։ Իրանք, ինչպես իրանք են ասում, sister ship-եր են։ They're Emerald-ից մեծի footage-ներ չեն ուղարկել, բայց քանի որ մարդիկ կան դեռ չեն ճամփորդել Princess Cruise Line-ով, իրանց ծանոթացնելու համար ունենք Crown-ից կարճ տեսանյութ, որ կարող են պատկերացնել թե տարբերությունը Princess նավի, եւ եթե ճամփորդել են Carnival-ով կամ Royal Caribbean կամ Bourbon օտար նավով, տարբերությունը ուղղակի տեսնեն։ Ինքը Princess-ը ավելի իր նավի մեջ sense detailed մահագնի շատ տարբեր է, ինքը այնպես որ այս տեսանյութի որ տեսնեն, կկարծում եմ, որ ավելի կարողանա եւ կարող են պատկերացնել, թե ինչ կարող է։ Այո, դիտենք միասին։ 2006 թվականին գործարկված Crown Princess շքեղ նավը խորհրդանշում է բարձր ճաշակ եւ նրբագեղություն։ 5-րդ տախտակամածի վրա է գտնվում Պիացան, նավի սիրտը։ Այստեղ նավի բազմաթիվ հյուրերի հետ միասին դուք հնարավորություն կունենաք օգտվել մի շարք զվարճալիքներից, այդ թվում դիտել կենթանի շոուն եւ վայելել սրճարաններին հատուկ եթերային մթնոլորտը։
Vines Bar-ում ձեզ են սպասում գինու, տապասի և թարմ սուշիի ֆանտաստիկ տեսականիները։ Իսկ ինչու՞ չփորձել որևէ համեղ ուտեստ Գողտրիկ սրճարանում։ Նավի կենտրոնական հատվածից դուրս գործում է 3 տարբեր ռեստորան, որտեղ նույնպես կարող եք կայթակղության ենթարկել ձեր համային զգայարանները, ընտրությունն էլ ավելի մեծ է ստորին տախտակամածի վրա գտնվող շքեղ ռեստորանում, որտեղ շեշտը դրված է մսային ուտեստների վրա։ Համեղ ընթրիքից բացի այստեղ առաջարկվում է նաև խոհարարական շոու, 16-րդ տախտակամածի ետնամասում տեղի գտել տոնական հանդիսությունների համար նախատեսված Սապատինիս ռեստորանը։ Հանգիստը լիարժեք ու առավել հաճելի են դարձնում քաղցրահամ ջրով լցված հրապուրիչ լողավազանները։ Կլիպսո կենտրոնական լողավազանը գերազանց տարբերակ է թե ցերեկային, թե գիշերային հանգստի և հատկապես բաց երկնքի ներքո կինոդիտման համար։ Սենկչուրի կոչվող խաղաղանկյունը բացառապես նախատեսված է չափահասների համար։ Խորշունչ քաշեք և վայելեք անդորը։ Ծովի վրա գիշերը զվարճանալու ժամանակ է, և հաշվի առնելով այդ, նավի վրա ստեղծվել են ժամանցի վայրեր ամենատարբեր նախասիրություններով մարդկանց համար։ Դաշնամուրի նրբագեղ ադաջիո բարը կատարյալ վայր է մի բաժակ գերազանց խմիչք վայելելու և ընթրիքից առաջ կամ հետո հանգիստ առնելու համար։ Explorers անունը կրող լաունջ բարում զվարճանքները երբեք չեն կրկնվում, իսկ Club Fusion ժամանցի վայրը մեկ հարկի տակ ներառում է գիշերային ակումբ, կաբարե և կազինոյի սրահ։ Ընթարցակ կազինոյում առաջարկվում են ինչպես տարածված սեղանի խաղեր, այնպես էլ ամենավերջին գրավիչ սլոթներ։ Princess Theater ռոմանտիկ սրահում կարող եք վայելել շլացուցիչ օրիգինալ շոուներ։ Բացառիկ ժամանցի այս բոլոր տարբերակների կողքին Crown Princess-ն առաջարկում է նաև գրավիչ նավասենյակների մեծ ընտրություն, ինչը կգոհացնի անգամ ամենախստապահանջ հյուրերին։ Առավել մատչելի են նավի ներսի հատվածում գտնվող նավախցերը, թեև դրանք ևս հագեցած են բոլոր անհրաժեշտ հարմարություններով։ Օվկիանոսին նայող կլոր պատուհաններով նավախցերը խոստանում են հաճելի հանգիստ և հրաշագեղ տեսարան։ Ծովային մաքուր օդը և անծայրածիր տեսարանն անտարբեր չեն թողնի ոչ մեկին։ Հոյակապ տարբերակ կարող է լինել նաև պատշգամբով նավախոցը։ Հաշվանդամություն ունեցող հյուրերի համար առաջարկվում են հատուկ սենյակներ, որոնք նախագծված են մաքսիմալ հարմարավետություն և հասանելիություն ապահովելու համար։ Crown Princess-ը ստեղծված է ձեզ անմոռանալի արձակուրդ նվիրելու համար։ Սա իսկապես այն նավն է, որը կարող է օգնել ձեզ տուն վերադառնալ վերածնված։ Սիրելի հեռուստատեսողներ, դիտեցինք Thanksgiving-ի առիթով դեպի Սան Լուկաս ուղևորվող նավից կադրեր, որ արդեն որ ավելի լավ զգաք, թե ինչ միջավայրում եք լինելու, իսկ ես գիտեմ, որ ամենաշատը հուզող հարցերից մեկն էլ այն է, թե ինչ շոու ծրագիր է նախապատրաստվում այդ անգամ նոյեմբերի համար։ Իհարկե Tatyan's Travel այս անգամ ևս հիանալի անակնկալ է կազմակերպել, ես րոպեներ առաջ իմացա, թե ինչ է տեղի ունենալու այդ օրը, և հիմա արդեն չեմ համբերում, որպեսզի այդ գաղտնիքը բացահայտվի նաև մեր հեռուստատեսողներին, Ռուբինակը պատմես ընտրության մասին։ Անշուշտ, ինչպես միշտ ունենք թե մեր այսինքն երաժշտական ծրագիրը, նաև ունենք թատերականը, ինչպես միշտ մեր թատերականը լինելու է։ Այո, արդեն տարիներ շարունակ համագործակցում եք և ինչքան ստացված և հաջող համագործակցություն է։ Բրավո Վահիկին, Անահիտին։ Եվ նոր մի բանակարծում եմ մշակելում Thanksgiving-ի համար, անշուշտ ինքը կլինի Ռաֆայել Քերին, թե ինչպես շուտով կիմանանք, բայց ինչ վերաբերվում է երաժշտական այդ մեր ծրագիրը, ունենք Հայաստանից նորեն երգչուհի, որը ժողովրդի կողմից շատ սիրված է, և այս վերջի տարիներում ինքը Ամերիկա չի եղել, այնպես որ կարծում եմ ավելի հետաքրքիր կլինի և կուզեն բացառիկ հնարավորություն է լինելու։ Ուրեմն Սիլվա Հակոբյանը մեզի միանալու այս տարի, Սիլվայի կողքը ունենալու ենք մեր շատ սիրելի երգիչը Լոս Անջելեսից, Հարութ Բալյանն է լինելու, այնպես որ ծրագիրը ճոխ է, 5 գիշերվա շրջապտույտը, ունենք այդ ծրագրները, մեկ գիշեր մնում ենք Cabo San Lucas-ում, արդեն կաբիները բավականին ռեզերվ եղել, քանի այդ մարդիկ, որ մեզ հետ միշտ ճամփորդում են, իրանք մեր ծրագրներին ծանոթ են, և իմանում եմ, որ եթե մի բան պիտի կազմակերպենք, արդեն նախապես դեռևս չհայտարարված, այո, մեր Mother's Day-ի խումբին մենք 750 հոգի ավել հուժեր ենք ունեցել,
կարող եմ Instagram-ում իրանից էլ footage ցույցանք, բայց եթե ժողովուրդը մեր հետ չեք ճամփորդել կամ չեք կարող պատկերացնել, թե ինչ ծրագրներ է սպասում ձեզի, մեր մարտի ծրագրից, որը կանանց օրվան նվիրված է ունեցել ենք Միրան Ծարոքյանի հետ, ունենք մի քիչ footage, որ ընդհանուրը տեսնենք, թե պատկերացնենք, թե ինչ ինձև ժողովուրդը ուրախ, լավ, նախորդ անգամ որքան լավ է անցել եւ արդեն ձեզ պատկերացնեք այդ դերերում։ Եվ խնդրում եք միանաք, այսինքն եւ check pass-ունի։ Դիտենք, դիտենք տեսանյութը միասին, մենք էլ նորից վերհիշենք, վերապրենք այդ գեղեցիկ օրերը։ Միշտ սիրել եմ, երբ պետք է եղել ես դու կմահաչ, կմահաչ։ Այս կնանով քո խաղերը դառնում են անբարեհաճ, ու դահաճ, ճիշտ են ասում, որ աղջիկը սիրում է իր ականջով, ականջով, դու ինձանից անտեղին է գնում ես քո պահանջով, պահանջով, խելք հավաքիր այ միամիտ, որ լինեմ ավերջ կողքիդ, որ չլինեմ հետդ կոպիտ, որ չուտեմ Ցանկանում եք ճամփորդել, հիշեք Tatian Travel-ին։ Եթե ճամփորդում եք մենակ, զույգով կամ ընտանիքով, եւ անգամ եթե ճամփորդում եք գործի վերումով, մենք կարող ենք ձեզ ներկայացնել ամենագեղեցիկ եւ ամենահաճելի վայրերը ձեր ճամփորդության համար։ Tatian Travel-ում մեր լավատեղյակ մասնագետները ուրախությամբ կարող են պատասխանել ձեր բոլոր հարցերին ծովային ճամփորդության, հյուրանոցների, ինչպես նաեւ օթանավային թռիչքների կապակցությամբ։ Մենք գտնվում ենք Glendale-ի կենտրոնում։ Զանգահարեք մեզ 818-550-8790 համարով։ Tatian Travel, մենք ձեզ հետ ենք յուրաքանչյուր քայլափոխում։ Շարունակվում է Tatian's Travel հեռուստաշոուն, ես եւ Ռուբինա Սարգսյանը շարունակում ենք ձեզ առաջարկել լավագույն արձակուրդներ անցկացնելու տարբերակները եւ հիմա ինչպես խոստացել էի հաղորդման ամենասկզբում, ուշադրությունը հրավիրում եմ հանիմուն մեկնել ցանկացողներին, բոլոր նորապսակներին կամ ինչու ոչ նաեւ destination wedding անցկացնել ցանկացողներին, որովհետեւ հյուրանոցային ծովափնյա հանգստի տեսանկյունից Ռուբինան առաջարկելու նորություններ ունի։ Անշուշտ, ինչպես գիտեք, մենք ունենք մասնաճյուղ, որը միայն զբաղվում է destination wedding-ների վրա։ Եվ destination wedding-ը անպայման չի, որ ծովային լինի, կարող եք որևէ մեծ ցանկացած վայր, թե Եվրոպա, Ամերիկայում, հարավային Ամերիկա, որտեղ ես ցամաքում։ Եյոք, օդում չեմ ման, չեմ իմանում, կարող է ամեն հնարավոր է օթանավի մեջ, կարող է բլուն այդ բանը, հատեր բլունների վրա լինում է, դա Նյու Մեքսիկոյի մալինում, իսկ ջուրի վրա ունեցել ենք, այսինքն նավում մենք ունեցել ենք հարսանիք, մեր հետ են եղել այս զույգերը, մի երկու տարի առաջ ենք ունեցել նոր տարվա ժամանակ, սակվել են նավի վրա, շատ հետաքրքիր է, այո, եւ շատ ուրախ են, այսինքն ունենք այդ հիշատակները, ունենք մարդիկ, որ ցանկանում են օտար երկրներում ամուսնանան, անշուշտ պայմանը ամուսնանալու այն է, որ երկու տեսակ է, որ կամ այսպես formal wedding-ներն է, որ իրանց օրենքներին պիտի ենթարկվեք, քանի որ առաջ դեղ պիտի լինեք, գրանցվեք, որ պետականորեն են այդ երկրում ամուսնանում,
կամ թե ուղղակի սիմբոլիկ ենք ասում, որ դուք այստեղ քաղաքապետարանում, այստեղ ձեր թղթերը ամենջա Ամերիկայում ալինում, լրացնում, ուղղակի ուղղակի սիմբոլիկ, սիմբոլիկ ալինում, այո, այսինքն դա իր առողջությունն ան դերնում, բայց դուք օրինական ձևով Ամերիկայում եք, կամ Ամերիկայի, այո, Ամերիկայի որտեղ որ կաք, այդտեղ եք ամուսնանում։ Բացի դա կան ռիզորտներ, մեծ մասամբ ցանկությունը մոտ լինելնա, դրա համար մոտ ռիզորտներին ա գնում Մեքսիկո կամ Քարիբիան, որ թրիշկները բան ավելի հեշտ լինի, քանի որ մտերիմները ընտանիքներն են, կարողանան, այսինքն եթե իրանք զույգերը գնում են 7 օր, կարող է իրանք հույրերը ճամփորդում են 3-4 կամ 2 օրով, ու հույրանոցներ կան, որ իրանք այսինքն մեծ չեյներ են, ասենք AM resort-ները, իրանք տարբեր մասնաճյուղեր ունեն, որ միայն adult only ա կամ family oriented ա, ու կարող եք որևէ մեկը ընտրել, եթե ձեր հյուրերից մեծ մասամբ ընտանիքներ են եւ երեխաներ ունեն, եւ երեխաներն էլ կարող են կամ մասնակցեն, ուրեմն պետք է նկատի ունենաք մտեղ անեք, որ երեխաներին թույլ տան, եթե ձեր ամուսնությունը օրինակ լինում է secret room, դա միայն adult only ա, թույլ չեն տալի երեխաները, կամ եթե գալիս են միայն առողջության, կարող են սահմանափակ մասնակցեն եւ անմիջապես հետո պիտի property դուրս գան։ Ուրեմն այնտեղ նրբություններ կա, որ որոշում եք, եթե բավականի առաջ եք, 1 տարի առաջ եք դուք որոշում ձեր ամուսնությունը եւ թվականը իրաց ներկայացնում ենք, իրանք հատուկ package-ներ ունեն, ձրիա դուրս գալիս են ստերի ամուսնություններ, որ նայ մեկ որ մարդա ամեն մեկի մի 100-150 դոլար եք ծախսում, ընդե կարող եմ ասեմ, իր 1/4-ն ա ձեր ծախսը լինում, ու ամեն մարդ գալիս է, բացի է, որ մասնակցում այդպես ուրախ արիթի, նաև ինքն էլ իր հանգիստ վակեշնում է մի քանի օր, ու տարբերվող է լինում, այո, այդ պահով ունենք տեսանյութ AM resort-ից, որ ուղղակի կարծում եմ հետաքրքիր կլինի թե ընտանիքներին, թե նորապսակներին, նաև նորապսակներին դիտեք։ Let's go to a place just you and me. A place that takes us away and brings us together. We can try something new and adventurous. Or just play in the sand. It's a place where they care for us while we care for each other. Ահա այսքան ենք նախապատրաստել այս շաբաթվա համար Սիելի հեռուստադիտողներ, ինչպես գիտեք, մոլորակը լի է գեղեցիկ չքնաղ վայրերով եւ մենք այլ առ քայլ բոլոր այդ վայրերին ծանոթացնելու ենք ձեզ, ներկայացնելու ենք եւ լավագույն պայմաններով առաջարկները հնչեցնելու ենք մեր եթերից, եւ չմոռանամ նաեւ նշել, որ Տատյանս Travel-ը ձեզ հետ է յուրաքանչյուր քայլափոխում։ We are with you every step of the way. Կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն, տեսություն։Travel 818 550 87 90